Սիրունտիկիններ, սիրունկիներ, վաղուց է ինչ ձեզ չեմ հանդիպել, ինչքան եք փոխվել սիրելիներ, այս տարիների նախետաբեր, չէ որ դուք նազուկ ու նուրբ էիք, գեղեցիկ էիք, բոց ու կրակ, այս ինչպես եղավ որ թոշնեցիք ժամանակից շուտ այդքան արագ, մինչ էկրանների ծոտարուհիք, շոյված, խնամված, ձայնով քնքուշ, խորուրդ են տալիս լինել զգույշ, պահպանել մաշկը, մարմինը ձիգ, դուք ընտանիքի բեռից նկուն, հոգսերից ցամքած ու դալկատես, բայց դեռ ջանում եք մնալ կանգուն, ջանում եք ժպտալ առաջվապես, հին զգեստները մի կերպ շտկած ու հարմարեցրած նորույթներին, աչքերի փայլը հազիվ փրկած իմ պչրուհիներ համբուրելի։ Օ ձեզ, միայն ձեզ պիտի տրվի մեծ մրցանակը գեղեցկության, դուք եւ անձնուրաց սպասուհի, դուք եւ թագուհի ամեն մի տանը։